Օրակարգը, որի շուրջ նաև մենք կարողացել ենք համախմբվել, կարծում եմ իր կարևորությամբ եւ իր նշանակությամբ կարևոր ուղերձ է մի քանի հասիատերերի։ Դա ներքին սպառման համար, ներքին դաշտում քաղաքական դերակատարներին ուղված ուղերձ է, որ այս օրակարգը մենք որբի գլուխ չենք թողնելու եւ բոլոր հնարավոր քաղաքական միջոցներով պաշտպանելու ենք անձնավիրաբար, որովհետեւ կարծում ենք, որ այս օրակարգն է, որ երաշխավորելու է Հայաստանի եւ ներքին ամրությունը, եւ ներքին դիմադրողունակությունը, եւ բարեփոխումների անխախտ ընթացքը, որը երկիրը ավելի պիտի դիմադրողունակ դարձնի, ավելի ուժեղ պիտի դարձնի, եւ նաեւ արտաքին գործընկերներին, Ռուսաստանի գործընկերները, ովքեր օրինակ կարծում էին, որ այս օրակարգը բացառապես իշխանական օրակարգ է, մենք ցույց ենք տալիս, որ այս օրակարգը ունի լայն քաղաքական, հանրային, հասարակական աջակցություն, եւ այո, եթե դրանով դրան այս պահին այս օրակարգով հանդես է եկել իշխանությունը, մենք ցույց ենք տալիս մեր անվերապահ զորակցությունը այդ օրակարգին եւ իշխանության այդ նախաձեռնությանը։ Այդ թվում նաեւ արևմտյան մեր գործընկերներին, ովքեր կարծում էին, որ քաղաքական դաշտում այստեղ միայն իշխանության վրա է մնում պատասխանատվությունը, բերը ոչ, մենք պատրաստ ենք իշխանության հետ պատասխանատվություն կրել այն հետևանքների համար, որ կարող է կրի մեր հասարակությունը եւ հանրությունը տարբեր ուղություններով, այդ թվում եւ ներքին եւ արտաքին սպառնալիքների ու մարտահրավերների տեսքով, եւ ես համոզված եմ, որ մեր շրջանակը ստվարանալու է, մեծանալու է, այն անձանց, այն քաղաքական, հասարակական, քաղաքացիական շարժումների, ովքեր հասկանում ու գնահատում ու ամբողջությամբ ըմբռնում են, թե ինչ կարևոր պատմական շրջափուլի առջև է Հայաստանը, եւ մենք ինչքան նախանձախնդիր պիտի լինենք այս օրակարգով ուրեմն առաջ շարժվելու։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։